երկով եկավ, վերկով գնաց Սայաթնովան, սիրով եկավ, սրով գնաց Սայաթնովան, սիրով մնաց Սայաթնովան. Armenia Production-ը և Royal Baker-ը ներկայացնում են Մեծնաշուխ Սայաթնովայի 300-ամյակին ընդառաջ, Սայաթնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլի Ձոնը մեծ երգահան բանաստեղծին, անսամբլի գեղարվեստական ղեկավար ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյան. Օկտեմբերի 20-ին Կրեմլի մեծ համերգասրահում հայ ազգային երգի փառատոն սիրված աստղերի մասնակցությամբ Գևորգ Դաբաղյան, Արման Հովանիսյան, Սիրուշո, Սամվել Երվինյան, Ներսիկ Իսպիրյան, Ալլա Լևոնյան, Անդրե, Գուրգեն Դաբաղյան, Ավետ Սարգսյան, Ինգա և Անուշ Արշակյաններ. Տոմսերի համար զանգահարել 507-2020.